Երկրի նախագահին հանդիպելուց առաջ Անդրես Ֆոգ Ռասմուսենը ստիպված պետք է լինի տեսնել այս պաստառը։ Ցուցարարները պահանջում են, որ աշխարհում խաղաղության ու անվտանգության ջատագով կառույցը իր տեղը ցույց տա քնածին կացնահարող պետությանը։ Մեր պահանջը դա է՝ դադարեցնել Ադրբեջանի հետ անհատական գործողությունների ծրագիրը, որտեղ ինքնին Ադրբեջանը չի կարող ՆԱՏՕ-ի պաշտոնական առաքելությունը կամ նպատակներ իրականացնել, որովհետև ճղճի մարարածներին, տերորիստներին ազգային հերոսի կոչման է արժանացնում։ Նավթը եվրոպական նոր արժեք է, հռետորական այս հարցը դաշնակցական երիտասարդները մտադիր են ուղղել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին։ Եվրախորհրդում Ադրբեջանի եւ Հունգարիայի անդամությունը պետք է կասեցվի, եթե հանցագործին կրկին ջաղերի հետև չուղարկեն։ Պահանջելու ենք, որ հետաքննություն սկսվի Տեկուս մարդու իրավունքների պաշտպան Թոմաս Համարբերգի մասնակցությամբ, եթե պարզի որ իրոք նրանք եկել են հանցավոր համաձայնության, բնականաբար պահանջել ենք, որ երկուսի անդամակցությունն էլ սառեցվի կամ կասեցվի։ ՆԱՏՕ-ն հայ սպայի անվտանգության երաշխավորն էր։ 2004-ին ադրբեջանցի մարդասպանի զոհը դարձած Գուրգեն Մարկարյանը մասնակցում էր այդ կառույցի կազմակերպած դասընթացին։ Բողոքի ցույցի մասնակիցների համար անհասկանալի է ՆԱՏՕ-ի համառ լռությունը։ Սպասում են, որ գոնե Հայաստանում գլխավոր քարտուղարը կանդրադառնա ոչրին։ Ինք ուզած թե չուզած, այս բողոքի ակցիաները տեսնելով, այս ընդունելությանը արժանանալով, ստիպված լինելու առնվազն լրագրողների հարց ու պատասխանի ժամանակ անդրադառնալ այս թեմային։ Այս պաստառները նախագահականի առջև կլինեն նաև վաղը։ Դաշնակցական երիտասարդները կոչ են անում միանալ իրենց նախաձեռնությանը։ Ռասմուսենին դիմավորողների թիվը մեծ կլինի։ Աննա Բալյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։